Ամեն մարդ ունի կենսագրություն եւ ունի ճակատագիր։ Եվ հաճախ ճակատագիրն անհաշտ է կենսագրության հետ։ Բաքում խաղում էինք, բարձրացանք երկաթի դարվազը, դրա վրա օրորվում էինք։ Այդ երկաթի դարվազը շուռ եկավ ու ընկավ, ու Ջոնը մնաց այդ դարվազի տակ, գլուխը ջարդվեց, ոսկորը ջարդվել էր, տարան հիվանդանոց, կարեցին։ Ջոնը սովորական մարդ էր, դեռ փոքր հասակից, տրամվայ էր գնում այդ ժամանակ Աբովյանով, դի տրամվայից թռնեինք, գալիս էր, հենց գալիս էր Սայատնովա, այսինքն մեր Աբովյանի ու Սայատնովայ անկյունը, բարձանում ենք վերև հատուկ, որ գարինք թռնեինք տրամվայից, արագ գնում էր, ուրեմն թե ով ինչքան կվազի թռնելուց հետո, քանի քայլ, Ջոնը սենց թարս էր թռնում և երկու քայլից հետո կայնում էր, մենք չէինք կարողանում, դե անպայման թռնենք մի 10-15 քայլ վազենք այդ արագության բանում, շատ ռիսկով, մեր լեզով հին ձևը, որ ասում ենք դուխը խեղդել էր, այնքան համարձակ էր, վաղ բան գոյություն չուներ։ Ջոն Կիրակոսյան, խորհրդային կուսակցական և պետական աշխատող, պատմաբան, միջազգայնագետ, պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, ծնվել է Երևանում։ Նախնիները մշեցիներ էին, և մշեցու պես հանդուգն էր ուխիզախ։ Ջոն Կիրակոսյանը իմ վաղեմի ընկերն է, ես կարող եմ ասել 1948 թվականից, այսինքն կես դարից ավել է, որ մենք միասին գիտենք, և դրա դա սկսվել այն բանից, երբ մենք երկուսս միասին սովորում էինք Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետում, ինքը ավարտեց 1951 թվականին, ես 1953 թվականին։ Ջոնը շատ էր սիրում վալեյբոլ և շատ ուժեղ հարվածներ ուներ և ասում էին Ջոնի շերեպը, որ ինքանոր թատերը մեծ էին և խփում էր, և նա, որ խփում էր, դիմացը ինչքան բլոկադ էին դնում, չէր ստացում, դա անցնում էր։ Համալսարանական տարիներին արդեն Ջոն Կիրակոսյանը գիտեր ապագայի իր անելիքը։ 1954 թվականին Մոսկվայում Արևելագիտության ինստիտուտի ասպիրանտուրան ավարտելուց հետո Ջոն Կիրակոսյանը հեղինակեց բազմաթիվ պատմագիտական հոդվածներ, իսկ 65-ին պաշտպանեց իր դոկտորական թեզը՝ «Առաջին համաշխարհային պատերազմը և արևմտահայությունը» թեմայով։ Իմ մանկությունը անցել է այն ժամանակ, երբ որ հայրս աշխատելուց է եղել կուսակցության կենտրոնական կոմիտեում, այնուհետև շուրջ 4 տարի եղել է ռադիոյի և հեռուստատեսության պետական կոմիտեի նախագահ, և այնուհետև կրկին կենտկոմում զբաղեցրել է ուսման և կրթության բաժնի վարիչի պաշտոնները։ Կիրակի օրերը ինքը հավաքվում էր ու գնում էր շուկա, հաճախ ինձ էլ էր տանում իր հետ, ու ես շատ սիրում էի, դա մի պրոցես էր, որ մտնում էր ինքը շուկա այդ պայուսակները ձեռքին, ուրեմն, ու սիրում էր գնալ երրորդ մասի շուկան, որովհետև ասում էր, այնտեղ գալիս են գյուղացիներ, իսկական գյուղացիներ, որոնք աճացրել են այդ ամենը, ոչ թե
առնող վաճառողներ։ Ու մտնում էր տենց շուկա, այդ տեսկով, այդ բաները ձերքին, հա, երբեք չէր տա ուրիշ, ասենք վարորդին կարող էր տալ, ոչ, ինքը պետք է պահեր այդ ամենը, ու սկսվում էր, ինչ արժի, հետո խորանում էր, դու որտեղից ես, որտեղացի ես, ոնց ես հայտնվել աշտարակում կամ չգիտեմ որտեղ, արմատներով, բանով հասնում էին, չգիտեմ, որը մուշ էր հասնում, որը էր զրումից։ 40-ամյա պրոֆեսորի մարդկային վառ կերպարը դեպի իրեն էր ձգում բազում մարդկանց։ Նրա պատմագիտական խիզախումներն իրենց ազգային հնչեղությամբ արդեն եղանակ էին ստեղծում գիտական և մտավորական շրջանակներում։ Այս ամենն իհարկե Կրեմլի պատուհանից երևում էր։ Հայրս լինելով ավելի ժողովրդավար, ավելի, այսինքն, ժողովրդավարության այդ կողմնակից և այդ Խրուշչովյան կամ Զարուբյանի այս շրջապատի կամ մտնոլորտի արդյունք, նա ավելի առաջադեմ մտածողություն ուներ և շատ հաճախ բախվում էր պապուս հետ։ Պապս եղել է ավելի ուսակցական մարդ, հին մարդ, բոլշևիկ էր ինքը և իր մականունը նույնիսկ բանվոր էր, բանվոր Սահակ։ Հետաքրքիր է, մեկ անգամ պապս ընկավ շատ վատ վիճակի, երբ որ հորս հետ միասին պապուս հետ վիճում էր պարուր Սևակը։ Պարուր Սևակը ասեմ, որ շատ հաճախ էր լինում մեր տանը և խաղում էին ճատրակ կամ նարդի, և այդ խոսակցությունը ես շատ լավ հիշում եմ, երբ որ պապս պաշտպանում էր հին, այսպես ասած, մոտեցումները գոյություններ ունեցող խորհրդային միությունում և մասնավորապես Հայաստանում, և իսկ պարուր Սևակն ու հայրս խոսում էին ավելի ժողովրդավար մոտեցումների, ավելի ազատության մասին։ Շատերին էր զարմացնում, թե ինչպես է Ջոն Կիրակոսյանը կարողանում իր հանդուգն և մաքուր նկարագրով լինել կուսակցական հերարխիայի ամենավերին հարկերում։ 1975 թվականին Ջոն Կիրակոսյանին նշանակեցին Հայաստանի Խորհրդային Հանրապետության արտաքին գործերի նախարար։ Արտաքին գործերի նախարարությունը Հանրապետության խորհրդային տարիներին կարելի ասել, որ դա թոշակառուի տեղ էր, որտեղ ըստ էության արտաքին գործերի նախարարություն չունեինք։ Դա այդպես ձևականր էր, որպեսզի նախարարը գնա միավորված ազգերի կազմակերպությունում հանդես գա, ինքն էլ գնաց և այդպես հանդես եկավ, բայց այն պաշտոնը չէր, այն աշխատանքը չէր, որով պետք է զբաղվեր Ջոն Կիրակոսյանը։ Նա կարող էր ավելի մեծ մասշտաբի աշխատանքներ կատարել պետական, կուսակցական, գիտական ընդգրկում բան, բայց այնտեղ նա լավ էր միայն նրանով, որ ազատ ժամանակ ունեցավ և կարողացավ իր աշխատություններ այնտեղ գրել, բայց փաստորեն նրան բուրըն, կենտրոնական, ուժեղ պետական, կուսակցական աշխատանքից ես գոնե դիտում եմ, որ ինչ-որ հեռու պահելու միտում էր, ինքն էլ մեկ-մեկ դա իհարկե ուղիղ չէր արտահայտում, բայց ես այդ դժգոհությունը նրան մեջ դա ազգում էի։ Նախարարությունը, պիտի ասեմ, աշխատում ենք ընդամենը 12 և կես հոգեն, կեսը տնտեսվարի հաստիքներ, և են ժամանակ է, որ Ջոն Սահակիչը ստեղծեց քաղաքական ինֆորմացիայի վարչություն մեր նախարարությունը, որը պատրաստում էր որոշակի բրոշուրներ ազգային ակադեմիայի կամ ՀՍՍ գիտությունների ազգային ակադեմիայի հետ միասին, և որտեղ ներկայացվում էր նաև, թե ինչ են մտածում արտասահմանյան թերթերը, արտասահմանյան լրագրերը, արտասահմանյան գիտնականները կամ քաղաքական գործիչները Հայաստանի մասին, հայ-թուրքական հարաբերությունների մասին, թե ինչպես պիտի իր լուծումը ստանա ցեղասպանության ճանաչման խնդիրը։ Ես
քիչ առաջ կարդում էի որոշ հոդվածներ, որոնց պատրաստմանը նաև պատվում ունեցել մասնակիցներ ես, և մտքովս անցա, որ եթե հոդվածը հիմա տպեր որևէ հայկական մամուլում, կասկած չէր լինի, որ դա գրված է այսօր. Որովհետև այն կանխատեսումները, այն գնահատականները, որ տալիս էր Ջոն Կիրակոսյանը, դրիվ համապատասխանում այսօրվա մեր մոտեցումներին, մեր մտածելակերպին, մեր ըմբռնումներին և մեր նպատակներին։ 1978 թվականի հոկտեմբերի 18-ին միավորված ազգերի կազմակերպության 4-րդ կոմիտեի ամբիոնից իր ելույթում խորհրդային Հայաստանի արտգործնախարար Ջոն Կիրակոսյանը խոսեց հայոց ցեղասպանության մասին։ Ջոն Կիրակոսյանը մեծ էր գազմով և իր նշանակությամբ։ Ես իրեն կրասենյակը հանդիպած եմ իրեն 2-3 անգամ, այսպես շատ խանտավար գայդար մեկներ և այն ժամանակները, որ թերևս նոր կբացվեր ցեղասպանության հարցը, ինքը բավական հանդուկն և համարձակ կխոսեր։ Մեր ժամանակը վար ժամանակաշրջան եղա, հասարակ ժամանակաշրջան չի եղել, այդպիսին չի եղել։ Ասես մեր միակողմանի օրեն այդտեղ բոլորը արգելված եղել, չէ, տակից գործող ուժեր էլ կային, որոնք առհասարակ աշխատում էին լույս հանել, նպաստել ազգային զարթոնքին։ Ջոնը դրանից մեկն է, հրավիրաներից մեկն էր, որը աշխատեց, հետո դիտանական աշխատանք կատարեց այդ բնակավարում։ Թե Հայաստանում և թե Սփյուռքում Ջոն Կիրակոսյանի հեղինակությունը նորեցոր մեծանում էր, սրա հետ հաշվի չնստել չէին կարող։ 1981 թվականին Ֆրանսիա մեկնած մշակութային մեծ պատվիրակությունը գլխավորում էր արտգործնախարար Ջոն Կիրակոսյանը։ Հայաստանի օրերը Ֆրանսիայում սկսվեցին խորհրդային դեսպանատանը կազմակերպված ընդունելությամբ։ Դեսպանությունում այդ միջոցառումը կազմակերպելուց հետո մենք իջանք իմ մեքենայով ինքը, մյուսները ավտոբուսով, իջանք դեպի հարավ, անցնելով Լիոն, Վալանս, Մարսել քաղաքներով, և ամեն մի քաղաքում ելույթներ էր ունենում Ջոնը, ես թարգմանում էի, և հետո երբ իջանք Լիոն, հետաքրքիր դրվագ եղավ, բարձացավ վերը իրենց կաթեդրալը նայելու, կանգնեց, զարմացած, նայեց, ասեց. Այս սա իսկապես մեծ գործը, հսկա կաթեդրալը։ Եասի բա մեր Գառնիկ Եղարդ, հա, բայց անհամեմատելի, սրանք ուրիշ գործեր են, նրանք ուրիշ են։ Այսինքն լինելով ողնուցուցը հայ, և մի քիչ էլ ազգայնական գաղափարներով, ասեց, որ մեծ արժեքը գնահատելի է միշտ, դա հետաքրքիր դրվագ էր։ Իջանք Մարսել, տեղավորվեց հյուրանոց և առավոտը երբ ելանք դուրս, տեսավ Սովետ Միության և Ֆրանսիայի դրոշների հետ միասին Հայաստանի դրոշը, պետք էր տեսնել իր ոգևորությունը, թռչկոտում էր, ասում է, մեր դրոշն է, մեր դրոշն է։ Ջոն Սարգսյանի Կիրակոսյանի հետ ես սկսեցի համագործակցել 80-ական թվականների սկզբին, և դեռևս այն ժամանակ շատերի համար անսպասելի էր մեր երկուսի համագործակցությունը, նկատի առնելով թե մեր տարիքային, թե կարգավիճակի տարբերությունները։ Աշխատում էինք նախարարությունում իր առանձնասենյակում, որը գիտնականի առանձնասենյակ էր, ոչ թե պաշտոնյայի, ճիշտ ասած, և իսկապես իրար հետ էին գրում, այսինքն ոչ թե ես առանցին ինքը առանցին, այլ հենց նույն պահին իրար հետ նստած խոսում, ամեն մի ֆրազ շագում էինք և հենց տեղում գրում էինք։ Բայց հետաքրքիր այն է, որ ինձ համար այն էր, որ առաջի երկրորդ հանդիպումից հետո տուն էի վերադառնում, և մտքով սանցավ, լավ, այս հոդվածը, որ մենք գրում ենք, Ջոն Սարգսյանը ինքը մենակ հանգիստ կարող է գրել, ինչումն է իմաստը, ինչի ինձ հրավիրեց, առանց ինձ էլ կարող էր գրել։
Հետո այդ նման համագործակցություն ունեցավ եւս երկու ավելի երիտասարդների հետ։ Իհարկե գիտեք, դա ձևական բնույթի նախարարություն էր, ամբողջ քաղաքականությունը որոշվում էր Մոսկվայում, բայց հայրս լինելով քաղաքագետ եւ լինելով քաղաքական հայագիտության մասնագետ եւ լինելով այդ պաշտոնում օգտագործում էր այդ պաշտոնը մարդկանց ավելի գիտակից դարձնելու, գիտելիքներ տրամադրելու, այն ինչ որ վերաբերում է քաղաքական հայագիտությանը եւ ընդհանրապես հայագիտությանը։ Նա ուզում էր ընդհանրապես ստեղծել մի նոր ճյուղ գիտական, որը ինքը այդպես էլ շատ իրեն դուր էր գալիս, ասում էր պալիցիչսկը արմենիստիկը, այսինքն զբաղվենք քաղաքական մտքի, քաղաքական անցուդարձի իրական պատմությամբ, այսինքն մի բան, որ այն ժամանակ դեռ չկար։ Եվ իրեն պետք էին ուզում էր, որ դա դառնա իսկապես մի գիտական դպրոց, ուղություն, եւ այստեղ է, որ երևում էր նրա այսպես պետական մտածելակերպը։ Նա համոզված էր, որ նույնիսկ խորթային կարգերի օրոք կարելի է ուսումնասիրել այդ հարցը, կարելի է պրոպագանդել այդ հարցը տարբեր լեզուներով եւ ստեղծել կադրեր, որոնք հետագայում նույնպես կզբաղվեն։ 1982 եւ 83 թվականներին Ջոն Կիրակոսյանն ամբողջացրեց ու հրապարականեց երիտ թուրքերը պատմության դատաստանի առաջ երկհատորիակը։ Այն ժամանակաշրջանում, երբ քաղաքապարական կաշկանդումները մեծ էին, այս ժամանակաշրջանում Ջոնը հնարավորություն ունեցավ բացանել վարակուր և տալ մեր նոր և նորագույն շրջանի իրական պատկերը։ Ինչու համար, որտև Եղեռնի թեման և տեղ ունեցած Թուրքիայում բոլոր տեսակի վայրագությունները, դրանք խորը փակի տակ էին։ Իսկ Թուրքի մտավորականները, պատմաբան բանասերները դիտում էին, որ մենք այստեղ խորթային Հայաստանում մարքսիստական գաղափարախոսությամբ չենք կարողանում մեր ազգային պատմության հիմնահարցերը, ինչպես հարկն է, լուսաբանել, խույս ենք տալիս։ Ահա Ջոնի աշխատությունները կարծես թե փարատեցին նրանց այդ կասկածները ահագին չափով, եւ մեծ ոգևորություն զարթուն կառուցացավ, որ խորթային Հայաստանումերից զբաղվում են մեր հայկական հարցով, նրա հետևանքներով, Արևմտյան Հայաստանի կորուստով, մեծ եղերնով եւ նման հարցերով։ Գիտեք, մենք դարիներու ընթացքին Սպյուրքի մեջ սկսած ենք ուսումնասիրել երիտ թուրքերու պատմությունը, այդ ամբողջ ցեղասպանության հարցը, եւ մեզի համար ցավալի էր, որ արձագանք չկար Հայաստանեն, մինչեւ իհարկե 50-ամյակը, 65 թվականին, հետո որ այդ բացումը կատարվեցավ, եւ պետք է ասեմ, որ Ջան Գիրագոսյանի աշխատանքները առաջիններն էին, որ հասան Սպյուրք եւ մեզի այսպեսի քաչալերեցին, իմանալու համար, որ մեր Հայաստանի գործընկերները, մեր Հայաստանի գիտնականները եւս այդ ցավը կսկան։ Ահա այստեղ էր, որ նա ըստ էության այրվեց իր ամբողջ բարիս բուն իմաստով։ Նա շատ խորն էր տանում այդ հարցերը, ուսումնասիրություն ամեն անգամ, գիտեք, զգացվում էր, որ նրա սրտի, ներվերի վրա այդ բոլորը խիստ ազդեցություն է գործում, եւ երբ որ կարդում եք թղթի վրա, զգացում եք նրա այդ մեծ ապրումները փոխանցվել են, այսինքն նա անտարբեր սառը սրտի միջով չի անցկացրել այդ հարցերը։ Դա սխրանք էր բարից իսկական իմաստով։ Այն ժամանակաշրջանում կարողանալ այդ հարցերը այդպիսի խորությամբ եւ համապարփակ վերլուծության ենթարկել, դա բավականին դժվար են խնդիր էր, այդքանով հեշտ խնդիր չէր։ Ինչպես այսօր շատերը պատկերացնում են, ամեն ինչի մասին կարելի խոսել իհարկե։ Նույն շրջանով զբաղվող պատմաբանները, որոնք հետագայում, երբ Հայաստանը անկախացավ, սկսեցին մեկել անսպասելի բոլորի համար գրել հայկական հարցի մասին, հա, իսկ մինչ այդ նույնիսկ լսել չէին ուզում դրա մասին, նրանք այդ տարիներին թշնամական էին դարինները։ Բայց Կենտկոմի աշխատողները, այդ վերնախավը, որոնք հարցեր էին լուծում, նույն Կարլեն Դալակյանը, նույն Կարեն Դեմիրչյանը եւ այլն, այդ մարդիկ լուր ձևով աջակցում էին նրան առանց աղմուկ հանելու, բայց ամենակարևոր այն է, որ այդ գրքերը բոլոր հրատարակվեցին։
այս իր գործունեությունը խանդի տեսարաններ առաջացրեց շատ մարդկանց մոտ, որը արտահայտվեց այն ժամանակ ընդունված էր ասել մատերիալ գրելով, այսինքն մարդիկ, հայ մարդիկ Մոսկվա իրեն վրա սկսեցին նյութեր գրել, մեղադրելով իրեն ազգային ամրության մեջ, նացիոնալիզմի մեջ, և իհարկե ոչ մի բանի չասամ, նույնիսկ Մոսկվայում այդ գրքերը թարգմանվեցին, քննարկվեցին, և նույնիսկ Մոսկվան այդտեղ որևէ ազգային ամրության կամ նացիոնալիզմի հետ չտեսավ. Կենտրոնական կոմիտեում Ջոնը ելույթ ունի և խոսում է հայերեն. Ամբիոնում նստած են Դեմիրչյանը, երկու հոգի եկած, շատ պատասխանատու մարդիկ էին կենտրոնական կոմիտեից, և Լև Պլեցուներ դահլիճի նիստներ կենտրոնական կոմիտեին. Ջոնը խոսում է հայերեն և ականջը դրած լսում է ոնց են թարգմանում իրեն խոսքը. Հանկարծ կաղնեց էսպես, խփեց սեղանին, ասեց. «Вы врете», шур рекав, «я не так говорил, вы неправильно переводите, я не знаю, специально или не специально, но вы не так переводите». Ев сказать «макар русырену», веспес асатненько ирен тартманер, НПС далеч, НПС луререт жаванак, ев амбиона хадравичуна чек паткирацвен инч терюнецав, ев инч петер аспахен. Հանրապետությունների արտգործնախարարների մասնակցությամբ խորհրդակցություններ։ Խորհրդակցությունը անցավ, վերջացավ, դե իրար մոտենում են դեսպանները, մոտենում են նախարարներին, նախարարները, փոխնախարարներին, Մոսկվայի։ Մեկ էլ մեկը կողքից, «Օ, Ջոն Սահակ», ինչ ասում է, «այստեղ եք և դեռնից չեք այցելել»։ Ջոնը շուր եկավ, խոժորեց, ասեց, «ես թուրքերին չեմ այցելում, արի արա գնանք, դուրս եկանք»։ Ես գիտեմ լավ էր, դա Ասիայի երկրների բաժնի վարիշներ, Սաֆրանչուկը, որը երկար տարիներ եղել էր դեսպան Թուրքիայում, Սովետական Միության, և բնականաբար հայտարարություններ արել, որոնք երբեք Ջոնի դուրը չէին եկել։ Կարող էր սովորել Ջոն Սահակից, թե ինչ է նշանակում հպարտ լինել, թե ինչ է նշանակում ազգասեր լինել, թե ինչ է նշանակում ունենալ մարդկային արժանապատվություն։ Ջոն Սահակիչը փորձեց դառնալ գիտությունների ակադեմիայի անդամ, բայց ցավոք սրտի գտնվեցին որոշ մարդիկ, որոնք խոչընդոտեցին, և հասկանալով, որ Ջոն Սահակիչը իրոք արժանի ակադեմիկոսի կոչման, բայց ամեն դեպքում ասում են, ինչի պիտի 7000 տարիքում այս մարդը դառնա ակադեմիկոս, և այդպես էլ մինչև չխանգարեցին։ Չնայած այսօր, երբ որ խոսում ես մեր մեծանուն գիտնականների հետ, բոլորն էլ ափսոսանքով են հիշում, որ ժամանակին միգուցե իրենք էլ իրենց, այսպես ասած, բացասական դերն ունեցան, անուններ չեմ ուզում տան, բայց բացասական դերն ունեցան, որպեսզի Ջոն Սահակիչը չդառնա ակադեմիկ։ Կազմակերպեցին, նրան ակադեմիկ չանցկացրին։ Այդ 15 հոգի էին, թե 16 հոգի, որոնք պետք է քվեարկեին, բոլորին կազմակերպել էին, բոլորը ամեն մեկը իր համար գրել էր դեմ, մտածելով, որ գոնե մեկը կարողա կողմ լինի, ու նա չի մանա, թե որ մեկս ենք, էլի ամեն մեկի կասի, որ ես եմ քեզ կողմ բան։ Բայց վերջը դուրս եկավ, որ 16-ն էլ դեմ են քվեարկել։ Դա իր վրա շատ ազդեց, էլի։ Արդեն իրամեծությունը տեսնում էին ու վախենում էին իրանից։ Ինձ հաճախ է հայրս ասել, որ մարդը ուժեղը ետ մենակ է, դա բազմիցս ինձ կրկնել է, և միշտ ինձ ասել է, որ հույսը չդնես ուրիշների վրա, դու ինչ-որ կկարողանաս քո կյանքում, ինքդ պետք է հասնես։ Այ ջան, ի՞նչ տղայր, ազարապսես։ Տենց մարդիկ 100 տարին մեկ են ծնվում, խելքիցով, խոսքի շեն, նստում ենք ակադեմիայի դրանը, որ 26-ի դպրոցն էր Աբովյանի վրա, ծիրանի կորիզները հավաքում էինք, ջարդում էինք, ծիրանը չենք ուտում, կորիզն էինք ջարդում ուտում։
հաստատ համոզված եմ անպայման կլներ պրեզիդենտ երկրի։ Առաջ պրեզիդենտը կլներ Ջոն Կիրակոսյանը, որտեղ ինքը արդեն իր հայացքներով շտա կոմունիստ էր, բայց իր հայացքներով կոմունիստական կուսակցությանը դեմ էր։ Այն ծանր տարիներին, որ Ջոնը այդ գրքերը գրեց, դանք շատ դժվարությամբ գրեց։ Ասում է, որ տղամարդը իր կյանքում պետք է տուն կառուցի, ծառ տնկի եւ գիրք բերի։ Դա իր, այսպես ասած, կրեդոն էր կյանքում, որ ինքը հերթով դա պետք է աներ։ Եվ վերջապես այդ պահը հասավ, հողամաս վերցրեց եղվարդով, հետո հանակով ասում էր, ես որ թոշակիկ անցնեմ, Լիա մամային էր ասում, մանը, ես կգամ եղվարդում դպրոցին տնորենք աշխատեմ, դու էլ ստեղ կնստես, ինձ կսպասես, ծառերը, բաները, մենք երկուսով մեր համար ստեղ կապրենք, դա իր երազանքն էր։ Ինքը հույս ուներ, որ թղթակից անդամել կդառնա կամ ակադեմիկոս ու կանցնի թոշակի, այսինքն այդ էլ կունենա այդ։ Մի խոսքով, հիմա եղվարդում այնտեղ նոր ուրեմն ծառեր են տնկվում ու ամեն ինչ ինքն էր անում, ինքը պետք է ծառը տնկեր, եթե այնտեղ քարի գործ էին անում, ինչ-որ այդ քարերը մեծ, ծանր, ինքը բանվորների հետ հավասար պետք է ուրեմն բարձացներ դներ, եթե բանվորները հաց էին ուտում, ուրեմն ինքը բանվորների հետ հաց կուտեր։ Նա կգնար իր եղվարդը, իր սիրելի եղվարդը, լանգլիտպես ասում էր, կգաս այնտեղ բերեմ լինել, թերթով սարին կանչում էր, որ այնտեղ շատ մարդ լինի, շատ մարդ տեսներ, սեղանը կցում էին, ուտում, խմում էին, խոսում էին շատ բավականին տարբեր թեմաներով, բայց այն թեժ պահին մեկ էլ տեսնում էի, որ Ջոնը բացակայում է, ինչ է եղել, գնում էի, տեսնում էի իր առանձնասենյակում, նստած գրում արագ-արագ, գրում էր, աշխատում էր մի ժամիչապ, հետո հետ էր գալիս, միանում սեղանն, ասում են, ինչի՞ վրա կանգնեցինք, հա, դե շարունակում ենք։ Դրանց մի երկու երեք անգամ օրվա մեջ նա պիտի նստեր գրեր, ամենարին բաներ, որ նա չգրեր, չաշխատեր, ես չեմ պատկերացնում ինչ վիճակի պիտի լիներ, որ չաշխատեր, աշխատանքի մասին մտածում էր ամենուր եկեն հիվանդ ժամանակն էլ։ Մարդու ճակատագիրը բնավ չի կանխորոշվում նրա կենսագրությամբ։ Մարդը պետք է գիրք գրի, տուն շինի և ծառ տնկի։ Համառանով ծնվելուն էր եղվարդում, շատ էր սիրում հյուրասիրել այնտեղ իր ծանոթներին և հատկապես իր հպարտության առարկաներ դա իր քաշած գինիները, ու կանչում էր, ասում էր, այլատես իմի գինի եմ բերում, սենց գինի կում խմած չես լինի, ես սպիտակ, ես էլ կարմիր, ճիշտ ասած նենց գինիները էին, բայց շուր արտասովոր, բայց ինքը այնպես էր ներկայացնում, որ խմում էր, ասում էր, հա, դե սենց գինի, ինքն էլ շատ շոված է զգում, կամ այլատես ես ինչ պամիդոր եմ աճացրել, եւ այլն, եւ այդ ամենի չառանց ոչ մի ձևականության, իսկապես քաղաքի տղեն, որ հայտնվի եղվարդում ու եւ գինի քաշի, քաղաքի տղա եմ ասում, որովհետեւ այդ իր համար շատ մեծ իմաստ ուներ այդ արտահայտությունը եւ փիլիսոփայական իմաստ էր ստանում իր մեջ։ Ինքը սարսափելի կյանքն էր սիրում, ինքը սովորական մարդ էր, ինքը սիրում էր ծառերը, սիրում էր ծաղիկները,
սիրում էր միրգը, սիրում էր ժամերով նայել, թե այդ մի կերասը ծառի վրա կախված, դա իր համար կյանք էր, ինքն էր տնկել այդ ծառը։ Նրանից միշտ աղմուկ էր, այսպես ասած, ճում դուրս գալիս եւ զգում էր, որ այդ աղմուկը կամ մեջ կա ուրախություն, կամ ճղայնություն կապված, եթե մեկը մի սխալ բան արել։ Նարդ էր խաղում այստեղ, այս սենյակում, ինքը սկզբից որպես բարմեն այստեղ կառնում էր, ինքը լցնում էր, խաղ էր խաղում, բայց իր խաղը մեջ միշտ ապրել կարելի, ապրում էր այդ ժամանակ ինքը, ոչ թե ֆուտբոլ է խաղում, իդեպ ֆուտբոլեր էր լավ խաղում, եւ հետո նստում են այստեղ նարդի են խաղում, չորս կողմը հավաքված, ոչ մեկը չեն հետևում ինչ այնտեղ կատարվում տախտակի վրա, լսում էին Ջոնի, նայում էր Ջոնի, նրան կատակները, ձերարնելը, իր ինքը իրեն այսպես ասած բարձրացնելը, եւ սրամոտությունը, եւ չի պատկերացնում այս սենյակում ինչպիսի ձայներ են եղել։ Խմբություններ, ընկերների բաներին նկատմամբ, շատ շրայլ բնավորություններ, շրայլ էր հոգեպես, խնայը չգել էր, ոչ իրեն, ոչ ընկերներ, ամեն ինչում ինքը հետաքրքիր, գիտեք ինչ նա ծնվել էր լավ առաջնորդ դառնալու համար, բայց չթողեցին, ինչպես պարոնը ասում, մեծ ծնվում են, բայց չեն թողնում մեծ դառնալ, այ նա այդ տեսայինից ինքը գիգանտ էր, ոնց են ասում գլիբ է, զանգված էր, որը Երևան եկավ և շատ արագ կերպով ասուպի նման հրացավ ցավոք սրտի անժամանակ կերպով և անհասկանալի ձևով, անհասկանալի։ Լառավոր ժամը 7-ներ զանգտվեց շտապարին, խույրս զանգտվեց, ինչ հերան, ասմա Ջոնն ասեց, որ դու գաս, վերկաց հայեկա տեսնեմ ինչա, դե ասմա արի, ասմա մի հատ նկարագրի ես մինչև էտ ինֆարկտ էի տարել, ասեց նկարագրի էտ մինչ ձև էր էտ ինֆարկտը, դե ասմա մես այն այնը, ասմա ինձ թում այն մոտ տենց մի բանը, նո համոզեցինք չէ տես դեն, բիշկներն եկան, տարբեր սկորներ, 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 եկան, վերջը ասեց, չէ, լավ եմ ասկում ինձ արդեն, դե սրտի ծավն ինչ է, մեկ ծավում է, մի քիչ թուլացնում է, մարդ կարկմատ հետ այլ է, այլ է դրվակն էր, որ առաջյան ընգամ հիվանդացավ ու մի քիչ վախեցած էր, որ ես չիչ բանը ես, չի պտի հիվանդանայի։1985 թվականի փետրվար մարտ ամիսներին Ջոն Կիրակոսյանի առողջական վիճակը կտրուկ վատացավ։ Աորտայի անևրիզմ ախտորոշմամբ նրան տեղափոխեցին Մոսկվա, ուր և ապրիլի 23-ին Կրեմլի հիվանդանոցում վիրահատեցին։
Նման վիրահատություններն այստեղ մինչ այդ ունեցել էին մահաբերավարտ։ Հաշվի առնելով նրա լայն շրջապատը և ծանոթությունները Սփյուռքում, մենք կարող էինք Երևանից իրեն տեղափոխել Փարիզ կամ Միացյալ Նահանգներ, որտեղ որ կարծում եմ ունենալով այդ փորձը, այդ վիրահատությունների, այնտեղ հնարավոր էր նրան հաջող վիրահատություն իրականացնել, բայց ավաղ չստացվեց, նույնիսկ մենք հրավիրեցինք Փարիզից Սփյուռքը հայ մեկ բժիշկ, վիրաբույժ, իր անունն էր Անդրեասյան, որը այդ ճիշտ վիրահատությունների մասնագետ էր, բայց պետք է ասեմ, որ իրեն այդպես էլ թույլ չտվեցին, որ նա մտնի նույնիսկ հիվանդանոց և տեսակցի հիվանդի հետ։ Ես որ ապերացիայից հետո տեսա իրան, ասեցի, իմ եղբայրը այլևս իրավոտքով Երևան չի գա, չնայած հույս էին տալիս, թե չէ, լավ է գնում, բայց ոչ մի լավ բան չկար։ Մշեցի գաղթականների ընտանիքում 1929 թվականի մայիսի 6-ին ծնված զավակը, Ջոն Կիրակոսյանը, ունեցավ և իր կենսագրությունը, և իր ճակատագիրը։ Նա մահացավ 1985 թվականի հունիսի 20-ին։ Մեզի համար շատ մեծ կորուստ էր, այդ կորուստը ինքը թեր երիտասարդ էր և դալիք ուներ մեզի, մենք շնորհակալ ենք իրեն այդ ամեն ինչի համար, ինչ որ արավ, և ավաղ, որ չի կարողացավ շարունակել, ինչպես այդ օրը ինձ համար սև օր էր և իմ հիշողությանս մեջ կմնա։ Հայոց ազգավեպում մի խորհրդավոր ու գողտրիկ պատկեր կա։ Տիեզրական լեռան, Արարատի գագաթից մի փոքրիկ ու կապույտ առու, խավար անդունդների, մացառուտների ու ժայռերի միջով անցնելով, զարկվելով մեկ այս ափին, մեկ այն ափին իջնում է ցած և տափարակում միանում մեծ գետին, սակայն զարմանալիորեն չի խառնվում գետի պղտոր ջրերին, գնում է պղտոր ջրերի միջով ու չի խառնվում, այլ իր հետևից թողնելով մի լուսեղեն հետք դիմում է դեպի հեռուն։